Բարձրագույն կրթության ոլորտում կոռուպցիայի մակարդակի շոշափելի նվազեցումը կրթության և գիտության նախարարության գերակա խնդիրներից մեկն է։ Կրթության և գիտության նախարարությունը խնդիր ունի նաև մարզերի համաչափ զարգացման համատեքստում բարձրացնել կրթական ծառայությունների որակը։ Որակ և կրթական կարիքների բավարարում ան բոլոր այն երեխաների համար, որոնք ունեն այդ կրթության իրավունքը, եւ մենք պարտավոր ենք մեր բոլոր երեխաներին ներառել կրթական համակարգի մեջ, յուրաքանչյուրին տալով իրեն համապատասխան կրթություն եւ դաստիարակություն։ Կրթական համակարգի ապակենտրոնացումը տեղին է, թե ոչ, Արմեն Աշոտյանը դժվարանում է պատասխանել։ Համայնքները պատասխանատու են մանկապարտեզների համար, մարզպետարանները դպրոցների, կրթության եւ գիտության նախարարությունն էլ մնացած կրթօջախների։ Կառավարման համակարգը նույնպես պետք է առավել արդյունավետ դարձնել, նախարարը դժվարություն կանխատեսում։ Մենք պարտավոր ենք ձեռնարկել քայլեր, որոնք գուցե որոշ մարդկանց շահերին դիպչեն։ Հերթական մարզային այցի շրջանակում կրթության և գիտության նախարարը ծանոթացավ կառավարության համար գերակա ծրագրերի կատարման ընթացքին, եղավ Լոռու մարզի մի քանի համայնքների մեծ ու փոքր կրթօջախներում, նախակրթարանների բացում, ավագ դպրոցների գործունեության ծրագիր, ներառական կրթության զարգացում, մասնագիտական կրթություն և այլն։ Կատարված աշխատանքները գոհացնում են նախարարին, անելիքները պարզ են։ Սարգիս Գոգորյան, Վազգեն Մինասյան, Մոլորակ։